Շնորհակալ եմ։ Սկսեմ վերջից, հենց այդպես էլ նոր նախագծով սահմանված է եւ հարցը լուծվում է մեկ ընդմիշտ, այս պահից սկսած բոլոր նրանք, ում 27 տարին կլրանա, կկարողանան օգտվել այս օրենքից, որպեսզի նրանց ստիպված չլինենք բերել դատապարտել եւ նրանց վրա 3 տարվա ընթացքում 16 միլիոն դրամ փող ծախսենք կալանքի մեջ պահելու համար, էլ չասած նրանց հայտնաբերելու եւ մյուս ուղղությամբ ծախսվող գումարները։ Բացի դրանից նաև մեր նպատակը նա չէ, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը խեղենք, այլ մեր նպատակը նա է, որպեսզի նրանց հնարավորություն տանք վերադառնալ Հայաստանի Հանրապետություն եւ ինտեգրվել մեր կյանքին, որպեսզի նաև մեր բնակչության թիվը աճի եւ նաև արտագաղթը կարողանանք կանգնացնել ապահովելով ներգաղթ։ Ինչ վերաբերվում է օրենքից օգտված անձանց, օգոստոսի 1-ի դրությամբ 87 հոգի վճարել է 15 միլիոն դրամ, 38 հոգի ծառայել է 1 ամիս, վճարել է 8 միլիոն դրամ, 2 անձ ծառայել է 6 ամիս, վճարելով 5 միլիոն դրամ, 4 հոգի վճարել են 2.5 միլիոն դրամ, ծառայել են 1 տարի ժամկետով եւ 9 անձ որևէ գումար չեն վճարել եւ ծառայել են 24 ամիս ժամկետով։